Thank you.
Dat meer te zijn met je naar ik lapka. Dat maakt niet met je naar. Je moet daarom af en iets met je naar. Maak niet zo'n check. Het waren niet sabranti, dan sabor. Met dat spitaal met je naar. Met dat eti, met daarom iets aan met dat. Kan dat met handen die denk prima. Dat is met handen die mij niet. Et pas une étoile, on a été un hôpital mécanique, et ça c'est mécanique, c'est bonjour, tu as manqué les deux. Hôpital d'Akhara, manqué les deux. Zen, Zerkin, Zenkar. C'est que la queue hôpital mécanique, ou bien, hôpital mécanique, et tu as monté le temps. C'est la postérie, par le temps, une bombe. Hôpital mécanique, drive, par le temps, la postérie, et pas hôpital mécanique, par le temps, tu sais, par le temps, et c'est la queue, et tu as monté Եթե դիտողներ ձենք հանեն, ու սկսեն քերակել այդ ուղությամբ։ Այդ պահին ես մի բան քարացա, նայեցի ու վախեցա, որ քերակոզները ուժեղացան։ Ես փախավում եմ մտնեի խանութ, այդ բույրի ձերը ես մի քիչ որ այդ ավտոբան մի խանութի ապակը կոտրվեց, ես մտել եմ այդ վատացել եմ, որ ոչ բան չեմ տեսել։ Շաբաթ 11:40-ին սրության համաձայն հաճախակի նայման ժամացույցին եւ ուշադրանքի մեջ կպահվել։ Նկատեցի շիրակացի փողոցով դեպի մեր խանդի ուղղությամբ շատ առաջացած սպիտակ ունի ավտոմեքենա, որի մարտիշը չեն կարող նշել, համարնիշը 3-9 թվերի։ Ապակին վարդի կողմից իջած էր եկին նիհար սպիտակ մայքայով շեփ կազմազերով կարճասայր մի տղայր նախինում չէի տեսել ու չէի ճանաչում։ Նա շատ արագել հան, նա մի պատճառոցի ավադուղեր ձայնը լսվեց, այդ պատճառով հատուկ ուշադրություն դարձրեց։ Նա ընդհանրապես շիրակացի փողոցով դեպի 50-ամյակի կամրջի ուղղությամբ։ Դարից հետո ոսկե ժամած մեր խանութի դիմաց կանաց խանութի պատկանող գազի մեքենայի մեջ ես ու բաղուր գնա ապրանքներ էին դասավորում։ Գնալով բերում մեր արտերը, ես արտերը կպչուն ժապարենով սկոչով պատետավորում էի։ Միասին այդ որ դեն կան, երբ այդ սպիտակ ունի 99 համարներով տանի կսեր մեքենա, որի արդեն նկարագրեցի շատ բարձրագությամբ, արդեն փողոցի ներքևից, այսինքն կամրջի ուղղությամբ եկավ մեր բանադար գազերի շատ մոտ հետամասում տանեց։ Ձերքին ավտոմատ, որի դեպքը չկար, կարճ ավտոմատ էր, իջավ մեքենայից եւ միանգամից կրակեց հակառակ մայթի ուղղությամբ, որտեղից անցնում էր մի գեր սպիտակ ալեխառն մազերով միջահասակ տղամարդ, որի հետ էր նաեւ փոքր տասնյակով մոտ 8-10 տարեկան Կարմիր Խոսկայով աշիկ երեխա։ Նա մազերը երկար են, սև գույնի, փոշ կապած։ Երեխան ուղղվելով դժվարով փախավ դեպի դիմացի շենքի ուղղությամբ, իսկ այդ տղամարդը երեխայի հետևից։ Նշեմ, որ այդ պահին մայթեզի մոտ կանգնած էին երկու հասև բուլիջի մեքենա, որոնցից մեկը համեմատաբար ավելի մեծ էր, քան մյուսը։ Մեր ջիպը կանգնած էր մայթին ուղարած, իսկ մյուսը մի փոքր տեղությամբ։ Ինչպես նկատեցի, մեր ջիպի համամեսը 34, տակը չեմ հիշում, և 11 ֆուտով։ Սպիտակ մայթեզի այդտեղան առաջին կրակոց հարձակվեց, հետո մի քանի քայլ առաջ գնաց դեպի փողոցի միջնամասը և շարունակեց կրակել։ Ընդ որում կրակոցը ոչ թե հանդարտել, այլ կրակահեր էր։ Դա ընդհանրապես մի քանի վայրկյանի չափով և նա առաջին կրակոցները կատարելուց հետո մի քանի քայլ առաջ գնաց։ Ավտոմատը դառնաց երկու ձեռքով փողի տակ պահած կրակում էր։ Ես վախեցա, շրջվեցի ու փախա խանութի կողմ։ Այդ պահին ես խանութ չմտած ականջին մոտով աստող գյուղին ձայն լսեցի, դրանից հետո շրխկոց զգացվեց, որ դնդակ ինչ-որ բանի կպա։ Նայեցի ջիպի ուղղությամբ ու նկատեցի, որ մի գետ միջահասակ մոտ 24-25 տարեկան սպիտակ մայքով սև տաբատով տղամարդ ձեռքին կրկին կարճ ավտոմատ վազում էր։ Ավելի ճիշտ արագայով գալիս էր դեպի ջիպերի կողմը։ Մտավ խանութ, չնկատեցի, թե նա ինչ է անում կամ ու գնաց։ Այդ ընթացքում նիհար առաջին կրակոցներ արձակող տղան նստեց իր սպիտակ մեքենան ու հեռացավ դեպի շիրակացի փողոցի վերնամասը Պարիգոններ։ Ես մտավ խանութ ու ուղղեցի սաստիկ վախեցելի։ Դրանից հետո բոլոր աշխատողներով խանութի պատուհանից դուրս էին նայում, այդ երկու ջիպերը դեռ կանգնացին։ Այն ալեխառն մազերով անձը, որին աղջիկ երեխայի հետ էի տեսել, կախվել էր մեր ջիպի 034-11 համարանիշով մեքենայի աջ կողմի դռնից և գրում էր, որ կախվել է բռնել իր վարորդի ձեռքից, որ չվարի մեքենան։ Թող էլ ռեկին չեմ կարող ասել։ Նրանց հետո մի պահ հետացա պատմեց, իսկ հետո նկատեցի, որ ջիպը շարժվեց դեպի կամրջի ուղղությամբ։ Թևքերի մեջը չեմ կարող ասել։ Նրանց հետո ես վախեցած էի, տնօրեն տեսնելով այդ վիճակը ու արգելքում։ Իսկ այն, որ ձեր ծնունդը նշել եք, որ հավրահարդը տղային ասել է, պաստորեն խոսակցություն արեց, ենք ապակցան պիշկ ասեք, ինչ խոսակցություն է եղել։ Ես եշ։ Այն չէ նախակրության հասկում մեկ ասել, որ ադրճանակը չտիտ վերսելակ էվորկը, չէ, որ նաև ասեցի, և Նյուրքյան հարցը վերջացնում եմ, պակասան, մենք նշել ենք, որ Եվրոպա վերցրել, հետո նշել ենք, որ չգիտեմ ով ա վերցրել, հիմնականը հայտնում է, որ Եվրոպա վերցրել, իրականը ո՞րն է։ Ինչ
Երևանը ծածկանա։ Այո, Երևանը։ Իսկ ինչ ծածկանա դա։ Կարծ կարող է ծածկանալ ծածկանաց։ Ոչ։ Ոչ։ Նյանշանա, ինչի՞ց է դա նյանշանը։ Ո՞նց է դվածածին դա։ Որ նա ձերքին չի եղել։ Ինչի՞ն նա։ Ձեզ նա մոնե դասում, ասում ես ոչ, ինչի՞ս բարբերակեցի դրաս։